Ողջույն, ձեզ հետ Աննան է եւ այսօր Խոհանոց AM-ի եթերում պատրաստում ենք աղցան։ Ուրեմն մենք մի փոքր մտածեցինք, որ այս օրերին շատ ծանր աղցաններ են օգտագործում, այսինքն կա օլիվիե, որտեղ կա մայոնեզ եւ շատ ու շատ այսպիսի տեսականի ունենք աղցանների, որոնք ծանր են, մայոնեզով են պատրաստում եւ դրա համար այսօր որոշեցինք ձեզ համար պատրաստել հավի կրծքամսով աղցան, որը ասեմ շատ թեթև է, շատ համեղ եւ շատ գեղեցիկ տեսք ունի, այնպես որ այն կգեղեցկացնի ձեր տոնական սեղանը։ Հիմա ասեմ ինչ է մեզ հարկավոր այս աղցանը պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է հավի կրծքամիս մոտ 400 գրամ կօգտագործենք, 1 պճեղ սխտոր, 1 հատ միջին չափի գազար, մի փոքր համեմ, 1 հատ կիտրոն է մեզ հարկավոր, մոտ 75-80 գրամ մեզ հարկավոր է սալորաչիր, նաև կօգտագործենք կամած մածուն 200 գրամ, մի փոքր նուր, 50 գրամ անկույս եւ համեմունքներ, համեմունքներից օգտագործում ենք սև պղպեղ, աղ եւ համեմի սերմ։ Հիմա սկսում ենք պատրաստել աղցանը, բաղադրիչները բոլորը համարյա պատրաստ են։ Հավի կրծքամիսը նախապես հարկավոր է խաշել։ Հիմա պետք է մեր բաղադրիչները բոլորը կտրատենք, քերենք եւ ավելացնենք աղցան ամանի մեջ, բայց մինչ այդ ասեմ, որ այս աղցանը պատրաստելու համար անպայման հարկավոր է ընկույզը մի փոքր բովել։ Այսպես եթե ընկույզը բովում են, եթե այն յուղերը տապակում են, հիմա վերցնում ենք մեր հավի կրծքամիսը եւ մանրացնում ենք։ Եվ այս աղցանը շատ արագ է պատրաստվում, որովհետեւ սովորաբար երբ որ աղցանների մեջ օգտագործում է հավի կրծքամիս, շատ ժամանակ է պետք այդ հավի կրծքամիսը թելերի բաժաններ, չնայած դրա միջոց կա, ինչպես հեշտանել, ընդհանրապես պետք է օգտագործել միքսեր եւ վերջ։ Երբ որ հավի կրծքամիսը լավ եփված է, շատ հեշտ մանրանում է։ Սա ավելացնեմ աղցանի մեջ, ընթացքում չեմ մոռանում ընկույզի մասին, վերջ ընկույզը պատրաստել։ Հիմա երկրորդ կրծքամիսը կտրենք։ Հաջորդը աղցան ամանի մեջ կավելացնենք սալորաչիրը։ Աղցանի համար մենք օգտագործում ենք այնպիսի բաղադրիչներ, որոնք նաև շատ առողջարար են եւ կարող եք Խոհանոց AM կայքի միջոցով ծանոթանալ բոլոր այս բաղադրիչների եւ իհարկե շատ ու շատ սննդամթերքների օգտակար հատկությունների մասին տեղեկություններ ստանալ։ Սալորաչիրը ավելացնում ենք աղցանի մեջ։ Հաջորդը կտրատենք ընկույզը։ Ընկույզը շատ չենք մանրացնելու, որովհետև մեզ պետք է, որ աղցանի մեջ զգացվի ընկույզը։ Աղցանի մեջ քերենք գազարը, օգտագործում ենք հարի գազը եւ խոշոր քերիչով ենք քերում։ Գազարն էլ ավելացնենք աղցանի մեջ
պետք է մեր աղցանը համեմենք։ Համեմում ենք սոուսով։ Սոուսի մեջ օգտագործել ենք կիտրոնի կեղև, մի փոքր կիտրոնի հյութ եւ սխտոր։ Խոշոր մանր քերիչով ներեւություն մեզ հարկավոր է քերը կիտրոնի կեղևը։ Սխտորը եւ կիտրոնը կեղևը ավելացնում ենք սոուսի մեջ, որպեսզի հավասարաչափ մեր աղցանը համեմենք։ Հավասարաչափ տարածեն այս բաղադրիչները։ Աշխատում ենք սպիտակ մասը քերի։ Քերում միայն դեղին շերտը։ Սա ավելացնում ենք համած մածունի մեջ։ Ավելացնում ենք մի փոքր սխտոր։ Սխտորը այս պճեղը մեծ է, օգտագործեմ կեսը։ Մեզ պետք է 1 պճեղ սխտոր։ Ավելացնում ենք մի փոքր կիտրոնի հյութ։ Համեմում ենք աղով, որքան որ պետք է, մի փոքր սև պղպեղ եւ մի փոքր համեմի սեր։ Կապում ենք սոուսը, բաղադրիչները, բոլոր բաղադրիչները միացնում ենք իրար։ Վերջ։ Եվ սոուսը ավելացնում ենք աղցանի վրա։ Որից հետո մեզ հարկավոր է պատառաքաղ։ Պատառաքաղով, որպեսզի հեշտ լինի, ես իմպորտից ելնելով եմ ասում, որ այս աղցանը ավելի հեշտ է խառնել պատառաքաղով։ Վերջ խառնում ենք եւ աղցանը մատուցում ենք։ Գիտեք, այստեղ ունենք մենք նուր, սա մենք օգտագործելու ենք ձևավորման համար։ Այսօր մենք ընտրել ենք հետաքրքիր ձևավորում, օգտագործում ենք նուրը ձևավորման համար, բայց երբ որ դուք սովորական ձև եք մատուցում, այսինքն այս աղցանը մատուցում եք սովորական աղցան ամանի մեջ, մի փոքր նուրը մեջ ենք ավելացնում։ Իդեր ինչ վերաբերում է նռան մասին, մի փոքր խոսենք, այն շատ օգտակար է, շատ օգտակար է արյան համար եւ կարգավորում է ճնշումը։ Նռան մասին եւ շատ ու շատ սննդամթերքի, մրգերի, բանջարեղենների մասին լավ տեղեկություններ ստանալու համար այցելեք մեր կայք խոհանոց AM, այնտեղ դուք մանրամասն կիմանաք շատ ու շատ սննդամթերքի օգտակար հատկությունների մասին։ Վերջ, մեր աղցանը պատրաստ է, հիմա աղցանը կտեղափոխենք աղցանամանի մեջ եւ կմատուցենք։ Հիմա ասեմ, թե ինչպես ենք մատուցում մեր աղցանը, ինչպես ենք ձևավորում։ Մեզ հարկավոր է ափսե, փոքր ափսե, խորություն ունեցող, որը մենք նախապես պետք է ձեթով պատենք։ Հիմա վերցնում ենք մեր աղցանը, դնում ենք ափսեի մեջ եւ սեղմում։ Որ ձեթով վերցնում ենք մատուցվող ափսեն, այսպես աղցանը շրջում ենք ափսե կենտրոնում։ Մի փոքր հարթեցնենք։ Հիմա կարծում եմ շատ հետաքրքիր կլինի այսպես մի փոքր կտրվածք բացել։ Այսպես եւ սկսում ենք նռան հատիկներով ձևավորել։
եւ շարունակում ենք ձևավորել համեմով։ Ահա մեր աղցանի վերջնական տեսք։ Սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը։ Միացեք մեր YouTube-յան ալիքին, հետևեք մեզ Facebook-ում եւ եթե ունեք հարցեր, անպայման գրեք, մենք մեծ սիրով կպատասխանենք ձեր հարցերին։ Հիշեցնեմ, որ ձեր հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ եւ ձեզ համար նորից համեղ բան կպատրաստեմ։